Ով է բոլորից մեծը։ Կիրգիզական հեքիաթ։ Ժուկով ժամանակով մի ծերունի է լինում, Ալաբաշ անունով։ Սա մեն միակ մի սև եզ է ունենում, որին միշտ սեփական ձեռքով կեր է տալիս ու ջուր խմեցնում։ Օրերից մի օր Ալաբաշը որոշում է հեռու երկիր գնալ։ Նա իր ավագ որդուն պատվիրում է եզին կեր տա, իսկ կրտսերին էլ ասում է, որ ժամանակին ջուր տա։ Ու ծերունին ընկնում է ճանապարհ։ Ավագ որդին եզին բոլ-բոլ կերակրում է, և անասունը ամբողջ օրը ծամում է։ Այսպես անցնում է մի շաբաթ, և 7-րդ օրը եզն այլևս ուտել չի ուզում։ Սրան ինչ պատահեց։ Հո չի հիվանդացել, հարցնում է ավագ եղբայրը կրտսերին։ Դա մենակ մեր հայրը կարող է իմանալ, պատասխանում է կրտսերը։ Երկու եղբայրներ դուրս են գալիս ճանապարհի վրա ու ամեն հանդիպողի հարցնում, թե ինչու եզը ոչինչ չի ուտում և ինչ է հարկավոր անել։ Երեկոյան կողմ մի ծերուկի են հանդիպում, և սա պատասխան է տալիս եղբայրների հարցերին։ Թե որ ձեր եզը ոչինչ չի ուտում, ուրեմն պետք է խմելու բան տաք, երևի ջուր է ուզում։ Տարեք ալակուլ լճի ափը, թող բոլ-բոլ խմի։ Եվ կրտսեր եղբայրը միայն հիմա է հիշում, որ չի կատարել հոր կարգադրությունը, և եզին մի կաթիլ ջուր այսքան ժամանակ չի էլ տվել։ Հաջորդ օրը կրտսեր որդին եզին ալակուլ է տանում։ Եզը այնքան ծարավ է լինում, որ խմում է ամբողջ լճի ջուրը, մի կաթիլ անգամ չի թողնում։ Տղան վախենում է ու տուն է վազում, որ այդ մասին պատմի իր ավագ եղբորը, իսկ եզանը թողնում է լճափին։ Դու միասած համակած լճի հատակին մի ձուկ էր մնացել։ Ձուկը բերանը բաց է անում ու եզին կուլ տալիս։ Հենց այդ պահին էլ որտեղից որտեղ մի սև արծիվ էր սլանում։ Սա ձկան առնում է իր հզոր մագիլների մեջ, թռչում է մի ժայռի վրա ու սկսում ձուկն ուտել, բայց մեկ էլ ձկից այնպիսի մի ջուր է սկսում հոսել, ոնց որ գետը։ Դու միասա հենց այդ ժամանակ էլ ժայռի տակ մի ծերուկ էր քնած։ Ջրի շիթերը խփվում են նրա դեմքին։ Ծերուկը շատ է զարմանում, որովհետև օրը պայծառ է լինում, երկնքում ամպի կտոր անգամ չկար։ Ծերուկը աչքերը բաց է անում ու նայում արևին։ Մեկ էլ նրա աչքի մեջ ինչ-որ բան է ընկնում։ Ծերունին տուն է գալիս և աղջկան ասում, որ նայի տեսնի, թե աչքի մեջ ինչ է ընկել։ Աղջիկը կոպը ետ է տանում, մի լավ նայում ու փոշու մի հատիկ է տեսնում։ Հանում է փոշու հատիկը ու գցում մի կողմ։ Պարզվում է, որ դա եզի թիակն է։ Մի քանի օր անց գիշերով այդ տեղում կանգ է առնում մի քարավան։ Մարդիկ գիշերում են եզան այդ թիակի վրա, որը ծերունու աղջիկը դեն էր գցել որպես փոշու հատիկ։ Երբ լույսը բացվում է, ուխտապանները նկատում են, որ իրենք աննկատելի շարժվում են։ Նայում ու ինչ տեսնեն։ Մի շեկ աղվես իր ետևից քարշ է տալիս ամբողջ քարավանը։ Ուխտապաններից մեկը քաշում է հրացանը, կրակում ու տեղը աղվեսին սպանում։ Ուխտապանները 40 հոգի էին, բոլորն էլ դուրս են քաշում իրենց դանակները ու սկսում աղվեսի մորթին քերթել։ Այդ բանը պատահում է առավոտ վաղ, իսկ երբ մութն արդեն սկսում էր ընկնել, նրանք քերթած են լինում աղվեսի մորթու միայն մի կողմը։ Ուզում են մյուս կողմն էլ քերթել, բայց 40 հոգին միասին չեն կարողանում այդ աղվեսին շուռ տալ։ Այդ պահին ճանապարհով մի կին է անցնելիս լինում։ Այդ կինն ասում է. աղվեսի մյուս կողի մորթին ինձ տվեք։ Ես դրանից որդուս համար գլխարկ կկարեմ։ Տղաս նոր է ծնվել, և կարծում եմ, որ աղվեսի կես մորթուց նրան երկար ականջներով մի լավ գլխարկ կստացվի։ Ուխտապանները արդեն հոգնած են լինում ու միաձայն ասում են. վերցրու քույրիկ ջան, վերցրու թե կարող ես։ Կինը առանց ձիուց իջնելու
վերցնում է աղվեսին ու շարունակում իր ճանապարհը։ Դե, ովքեր որ լսեցին այս հեքիաթը, թող մի լավ մտածեն։ Այստեղ խոսք եղավ եզան, լճի, ձկան, սև արծվի, ծերունու, նրա աղջկա, աղվեսի, կնոջ ու նրա նորածին որդու մասին։ Դե ասացեք, ով է բոլորից ամենամեծը։ Ով ճիշտ ասի այս սուտը, թող ուտի գառան բուդը։